Tölin min nimna, ba mine hüdna. Mi mart ozuma psakve. Asma yes hunc gnek piti ozem ver hats otele gidavuç. Min ir piveri gnek tasnuma ver es martu hokan titeba. Xabara hstunuma taran ta es inch gnegi hats chi otum. Es martu ver shat erkanti min kınga şor yekatsayenum urxanma. Asma esa verka ozatsız ktelim. Ta et kınga nozuma birum ton. Գնե երկու տարի քեփտուված են մնան, թաքուն օտումա խմում, մինյոր էլ ասեմ, ասրա գլուխ թաղեմ, չերանը հիպիտի թքն թաքուն օտեմ, սոր էլ նստլականը նհետն օտեմ։ Հենց վեր մարդը հանդա կյամա, դոսնում ամանը գցած, երկու կթել մաչին տնգած, բլուշումա, տեսյուտին եշում, ետնան էլ թա, էս կթելի մին նիմնա, բայեմ մինը հյուրնա, Գնեգը վեշ տանըմա վեշ բիրյում թա, էմինն էլ իմնա, մարդ թա, վերքուննա, ես էլ օզումչում ապրեմ։ Հրվաները հվակվումը ընտրան, իրի սարանք տամ թա, տնաշին համու թա, բա օզումս մարդինի վեր հած չոտ է, տա թա կթել է մինը իմնա, էմինը հյուրնա, գնեգը են գոլան ասմա, իմնա, մարդ թա, ես արդեն մրը, բարանվումա, Ta mırnımım, ինձ տարեք թղեցեք։ Հնգեր, հրևա, նորի մինյանն թուպ դեռնում, այդ մարդին օզումն խրատ տան, տա նորի մինյան թա կթելի մինը իմնա, բայ մինը հյուրնա, գնեգը թա իմնա, այդ մարդի ասմա, ես էլ երկենող չում, ինձ տարեք թղեցեք։ Հրևաները տստումն դեր, կարել չն տրան գլուխտինին, թողումն քինյամ ամեքյա յուրանստոն։ Այդ մարդը տեսնումա վեր, քանի օր անցակենում յուրան տանում չնթաղեն, քինյամա հինգիսները մը յուրան հետ է փոս կտրում, աչին պարանվում, թա ես մռնում։ Մարդիկ նորի մինյանն հվակվում, թա տնաշին պա համուտ, այիպ չսասըմ։ Դու սախսլմատ մարդ, եկալզնի մտալ փոս են մաչը, թա եսըմ վեր ես մռնում, պա քեզ նամուս, աբուր, հայա չոնես։ Այդ մարդ թա կթել էլ մինը իմնա, էմ մինը հյուրնա, գնեգի են գոլան ասմա իմնա, տա ասմա դևերքուննա վղը կլխեսը ծեցեք, թուպ տրած մարդիկ վղը տրակլխեն ընացըմ, թաղըմ, կենամ յուրանց տոնը։